Ես չեմ լսել անկեղծասած վարչապետի հայտարարությունը, չեմ լսել հարուստները, չեմ լսել ես կդժվարանամ այս պահին որևէ բան առանձնացնել, հարցրեք ժողովրդին, եթե ժողովուրդը իր ընտանիքում, իր կեցության մեջ տեսնում է փոփոխություն, ես կողջունեմ փոփոխությունները, եթե չի տեսնում, քանի փաստ կհրապարակվի, ինչ կարվի, ինձ համար կարևորը փաստի հրապարակումը չէ, ինձ համար կարևորը այն է, այո, այդ կարևոր հեղափոխությունը, որ եղավ քաղաքական, դրանից հետո այսօր ժողովուրդը իր ապրելակերպի մեջ, իր բարեկեցության մեջ դրական տեղաշարժ տեսնում է, թե ոչ, եթե տեսնում է, ուրեմն ամեն ինչ օքեյ, ամեն ինչ հրաշալ է, եթե չի տեսնում, ուրեմն կառավարությունը, ուրեմն մենք, ուրեմն իշխանությունը, մեզանից բոլորս դեռ շատ բան ունենք անելու, ժողովրդի բարեկեցության մեջ փոփոխություն, ոչ իհարկե։